Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, անգամ եւս կմիանանք ձեզի վերադարձ այս հայտակրով, որուն նպատակն է ծանոթացնել ձեզի Հայաստանը եւ ավելի, որպեսզի մենք ավելի լավ ճանաչենք եւ նաեւ ինչպես կգնանք օգտակարել Հայաստանի եւ ինչ կաբեր կգնանք ստեղծել։ Այսօր իմ ծրագիրս պիտի կապված լինի Սպիրկի նախարարության հետ, ուրեմն հոկտեմբեր ամսին նախարար դիգին Հրանուշ Հակոբյանը հարցազրույցը ունեցած է ամեկ պլյուսի բարոն Աբրահամյանի հետ, մոտ 26 րոպեանոց այս հարցազրույցը մնե, եթե կարելի է դիտեցեք ադիգա և ձեր կարծիքները տվեք, իմ ցանս մի քիչ կաշված է, մի քիչ կազամ, գուզեմ, որ դուք անմիջապես որ դիտել են իդ ձեր կարծիքները հայտնեք, և գուզեմ այս տեսայրից ես փոխանցել Սպիրկի նախարարության, որպեսի իրենք մոդեն դեսնեն, թե Սպիրկը ինչ կմտածե իրենց մասին, և կամ Սպիրկի կամ անոնք, որոնք կդիտեն այս ծրագիրը, ինչ կարծիքներ ունին, ինչ առաջարկներ ունին, ինչ դժվարություններ կտեսնեն, ինչ առավելություններ կտեսնեն Սպիրկի այս նախարարության մեջ, ուրեմն սկսենք այդ տեսայրիզով, և ապա կմիանանք ձեզի, ուրեմն գրնակ դուք նոթակրել, եթե գեդեր կան, որ նախարարը կխոսի և կուզեք անոր մասին արտահայտվել, և ուրեմն ձեզի կծկեմ, որ դուք խոսիք, բայց խնդրեմ շատ ուշադիր եղեք, որև է խոսք, որ այսինքն ավելորդ խոսակցությունը լա, ես ստիպված բերելամ անջատել։ Ուրեմն անցնիկ այդ տեսայարիզին, որ պացարիկ է տեսայարիզմն է ինչու, որդև իսկապես ծույց կուտա Սպիրկի նախարարությունը, թե ով է, ինչ է, ինչպես կաշխատի, ինչպես կմտածե և ինչ է մեր կարծիքը այդ ուղղությամբ։ Շնորհակալություն, անցնիկ այդ տեսայարիզին։ Սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլյուսի Պոսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը, շնորհակալություն Տիգին Հակոբյան, որ եկել եք մեզ մոտ։ Ես էլ սկսեմ հրստատողի հարցից, որը բնականաբար հրստատողների հարցերը բոլորը քննադատական շեշտադրում ունեն։ Արդյոք այս փոքրիկ աղքատ երկրին անհրաժեշտ էր Սփյուռքի նախարարությունը, չէիք կարծում, որ ճիշտ կլիներ այդ գործառույթը իր վրա վերցնել մշակույթի նախարարությունը։ Ճիշտ ասած, ես էլ հեռուստատի տողի կարծիքին էի, 2008 թվականի ապրիլից մինչև հուլիս ամիսը, երբ մտածում էին ստեղծել կամ չստեղծել, սակայն ամիսներ հետո ես հասկացա, որ մոտավորապես 17 տարի ուշացած է այս նախարարության ստեղծումը։ Ես մի անգամ նույնիսկ ասացի, եթե Ադրբեջանը հպարտանում է իր նավթի նախարարությամբ, որտև նա է իր բնական ռեսուրսը, ապա մեր պետությունը պետք է իր ռեսուրսը տեսնի Սփյուռքում, և շատ հզոր ռեսուրսներ կա, և հետագա աշխատանքի բովանդակության մեջ խորանալով նաև հասկացա, որ մյուս նախարարությունները կոչված են Հայաստանի ներսում իրենց խնդիրները լուծելու, և Սփյուռքը մնում է Եվայլնի մեջ։ Նրանք չեն կարող Հայաստան իրականություն, Հայաստան խնդիրները թողել, մտածել Սփյուռքի մասին։ Նաև իմ հեռուստատիտող բարեկամին պետք է ասեմ, որ թող շատ չմտահոգվի, որտև ամենափոքրիկ բյուջեն է հատկացված մեր նախարարությանը, մեր ծրագրերը սկզբում 91 միլիոն, հետո 200 միլիոն, այսօր էլ 340 կամ 50 միլիոնի չափ է մեր բյուջեն, դա բոլորովին որևէ ձևով մեր հատկացումներին… Բոլոր նախարարությունից քիչ է։
Այո, իհարկե, մյուս նախարարությունները միլիարդներ են։ Համեմատության համար ասեմ, որ կրթության նախարարության բյուջեն 128 միլիարդ է։ Նշանակում է մեր բյուջեն կրթության նախարարության 3 ժամվա բյուջեն է։ Այնպես որ մենք խնդիրը ոչ թե ֆինանսներն են, այլ խնդիրը տարվող քաղաքականությունն է, թե մենք ինչպես ենք փորձում սփյուռքը կապել հայրենիքին եւ հակառակը, եւ ինչքանով ենք կարողանում վստահության արդեն կորցրած էլեմենտը վերակազմել։ Սա ամենագլխավորն է։ Տիկին Հակոբյան, այ ասացիք, արդեն թեման բացեցիք, նպատակը նախարարության եւ այս 3 հա տարվա գործունեությունը ավելի շուտ հոգեվոր է, թե ավելի շուտ տնտեսական է, այսինքն տնտեսական օգուտ բերել թե մեզ, թե սփյուռքահայերին, թե հոգևոր է, կապեր եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, սկզբնականը դա քաղաքականության շեշտադրումն է, որովհետեւ նախարարության ստեղծումը 3 գլխավոր ռազմավարական խնդիր է հետապնդել։ Առաջինը, ինչպես օգնենք սփյուռքին, որ նա հայ մնա։ Դուք շատ լավ գիտեք, որ 70 տարիներ սփյուռքը պայքարել է հայ մնալու համար։ Հիմա հայոց պետությունը, որպես անկախ պետություն, եկել է եւ ասում է. «Սիրելի սփյուռք, ես պատրաստ եմ իմ գիտական, ստեղծագործական, մտավոր, ինչ որտեղ նաև ֆինանսական կարողությունները օգտակար լինել, որ դուք սփյուռքում հայ մնաք»։ Ես կարող եմ կանխակայել ձեր հաջորդ հարցը, որ ուղություններով գլխավորը 4 ուղություններն են. լեզու կրթություն, երկրորդը հայ մշակույթ, երրորդը հայ ընտանիք, չորրորդը հայ եկեղեցի։ Այս 4 հիմնական սյուների վրա է կառուցվում հայապահպանությունը եւ հայտունը։ Եթե մենք կարողանանք սրանք զորացնել, ուժեղացնել սփյուռքյան կառույցների հետ միասին, ուրեմն հայապահպանության խնդիրը որոշակի առումով լուծած կլինենք։ Երկրորդ ռազմավարական խնդիրը դա հայ ներուժի հայտնագործումն է եւ օգտագործումն է Հայաստանի տնտեսական կամ ծրագրային զարգացման համար, որովհետեւ շատ գաղտնիք չէ, որ 7 միլիոնի մեջ մենք ունենք զոր պոտենցիալ, ունենք կայացած խելացի կազմակերպված մարդիկ, որոնց ոչ թե ֆինանսներն են մեզ այդքան անհրաժեշտ, որքան փորձը, գիտելիքը, կարողությունը, կապերը, որովհետև մինչև մենք փորձում ենք այս կամ այն հարցը ուսումնասիրել, արդեն արևմուտքում դա մեկ քայլ արդեն առաջ է գնացել։ Իսկ մենք կարող ենք մեր հայրենակիցների միջոցով այդ խնդիրները Հայաստանում լուծել։ Մեկ օրինակ բերեմ՝ Հրայր Հովակիմյան, Ռիտա Պալյան։ Փաստորեն մարդիկ եկան առողջապահության համակարգում, ծրագիր դրեցին, դպրոց ստեղծեցին եւ դրանով հազարավոր մարդկանց փրկեցին։ Առաջ, եթե մեր երկրում որևէ մեկը սրտի հիվանդություններ ունենում, դա դատապարտված էր։ Իսկ այսօր բոլորը գիտեն, որ Հրայր Հովակիմյան դպրոցը թույլ չի տա, որ որևէ մեկին շատ արագ վատ բան լինի, կոպիտ ասած։ Եվ երրորդ խնդիրը, նախարարության ռազմավարական դա խթալեն հայրենադարձությունը եւ ծրագրեր մշակել այս ուղությամբ։ Այս 3 գլխավոր խնդիրն են։ Եվ ձեր այն հարցին, թե առավել հոգևոր է, թե տնտեսական, ես կարող եմ ասել, որ դրանք միմյանց հետ շահկապված են, որովհետև եթե հոգևորը կապը հայրենիքի հետ հզորանա, կամա թե ակամա տնտեսական գործոնն էլ է զարգանում։ Տեսեք, եթե մենք շատ ոգևորում ենք հայրենիք գալ, հայրենիքը տեսնել, հանգիստ անցկացնել Հայաստանում, զբոսաշրջությունը զարգացնել, իսկ կարող եմ ասել, որ 2008 թվականին ընդամենը 300,000 զբոսաշրջիկներ ունենք, այսօր 700,000-ը ունենք, այսինքն կրկնապատկվել եւ ավելացել է, սա նշանակում է նաեւ տնտեսական օգուտ։ Կամ եթե 1-2 գործարարի մեջքին ակնում է սփյուռքի նախարարությունը, խրախուսում է, ոգևորում է, օգնում է, որ որևէ մեկը նրան չվնասի եւ նա այստեղ գործ դնի, սա արդեն տնտեսական օգուտ է։ Իդեպ Վահագն Հովանյանը բողոքում էր, որ իրեն լավ չեն նայում, ասում են, որ կվառեն, կայրեն եւ այլն։ Դուք շփվել եք նրա այդ բնականաբար, չէ՞։ Ճիշտ ասած, ես Վահագն Հովանյանի հետ բարեկամ եմ 20 տարուց ավելի, նույնիսկ խորհրդային տարիներից սկսած, այո։ Եվ միշտ լսել եմ իր ոգևորված, բարյացակամ խոսակցությունը, վերջի շրջանում աչքիս ընկավ, որ ինչ որ բանից ինքը դժգոհ է, արդ չի եղել քննարկենք, որովհետև մեր նախարարությունում նաև այսպիսի պրակտիկա ունենք, որ հայրենադարձված եւ Հայաստանում հաստատված գործարարներին ես երբեմն հրավիրում եմ նախարարություն, ուզում հասկանալ նրանց խնդիրները, հիմնահարցերը, ինչ ումից է կախված, ինչ դժվարություններ կան, օբյեկտիվ են թե սուբյեկտիվ են,
երբեմն լինում է օրենքիչ իմացությունը, սուբյեկտիվիզմն է ավելի իշխում, քան իրականությունն է, որովհետև կան նաև սփյուռքայեր, որոնք կարծում են, որ Հայաստանում կարելի է օրենքները շրջանցել։ Երբ ես փորձում եմ բացատրել, դուք այդ նույն քայլերը կանեիք օտար երկրում, ասում են ոչ։ Ասում եմ, այդ դեպքում ինչու պետք է Հայաստանում դուք օրենքը շրջանցեք։ Եթե օրենքը ձեզ դուր չի գալիս, դա այլ խնդիր է, եկեք միասին քննարկենք, եթե այդ օրենքում կան բացեր, սխալներ, փորձենք ուղղել։ Իհարկե այսպես է, կա նաև իհարկե օրենքի խախտման դեպքեր, ես չեմ բացառում, դրա համար մեր հանդիպումների ընթացքում շատ բաներ նաև շտկվում են։ Այ դուք բնականաբար ուսումնասիրել եք սփյուռքը եւ այլն, կարելի արդյոք ասել, որ այն քչանում է, որ երիտասարդները, իմ երեխաների տարիքի երիտասարդները, նրանք այլևս իրենց չեն իդենտիֆիկացնում որպես հայ։ Երևի շատ հետաքրքիր ծայրահեղ մոտեցումներ կան, կան մարդիկ, որոնք ոչ միայն մեր տարիքի, այլ ավելի ավակ տարիքի մարդիկ, որոնք իրոք ասիմիլացվել, ձուլվել են և շատ դժվար են նրանց բերել դեպի հայությունը, բայց մի կողմից էլ կարծես երևի Հայաստանի անկախացումը և Հայաստանում ինչ-որ լավ բան, եթե նրանք լսում են, ասենք շախմատի թիմը դարձել է հերոս, ասենք ֆուտբոլը հաղթել, այսպիսի բաները այնպիսի մեծ ոգևորություն են առաջացնում սփյուռքում, որ այն մարդը, որը կարծես թե հեռացել էր հայկական արմատից, մի տեսակ կարծես ուզում է վերադառնալ։ Կա նաև երիտասարդության մի խումբ, որին հետաքրքրում է միայն իր բիզնեսը, իր կարիերան, առաջընթացը, բայց նաև չորրորդ սերունդ կա, հարգարժան պարոն Աբրահամյան, որ անասելի հայրենասերներ են, այդ տարիքային ցամանը, որ այո, փոքր տարիքը 20-25 տարեկան, ցեղասպանության թեման այնպես է նստած նրանց մեջ, երևի ինձ ոչ մեկի մեջ, եւ ես կարող եմ ձեզ ասել, վկան կամ ապացույցը այս տարվա ապրիլի 24-ին Լոս Անջելեսում 100,000 հոգի երիտասարդները կարողացան հանել փողոց, այդպիսի բան ընդհանրապես չէր եղել, իսկ խոսում եմ եւ դրանք երիտասարդներ են, համալսարանում սովորող, ես հանդիպել եմ այդ թիմի հետ, շատ հայրենասեր, նաեւ պրագմատիկ, ոչ միայն ռոմանտիզմն է նրանց մեջ իշխում, որովհետեւ երիտասարդությունը դա հատուկ է, բայց նաեւ շատ իրատես երիտասարդներ են, եւ ուզում եմ ասել, երևի բոլոր ձևերին էլ կարելի է հանդիպել, եւ շատ հայրենասերներ եւ հեռացածներ, բայց նաեւ ուրախ եմ, վերջերս նաև ընդունեցի Տրանսիլվանիայից եկած զբոսաշրջիկների մի խումբ, դրանք 50 հոգի էին, ոչ ոք հայերեն չէր խոսում, կեսի ազգանունները չէր հասկանում, որ նրանք հայեր են, ուրեմն դրանք 10-րդ դարում Անի քաղաքից գաղթված մի ճյուղն է, որը հասել էր Մոլդովա, այնտեղից տեղափոխվել Ռումինիա, եւ հիմա այս հատվածում ապրող մարդիկ, որոնք ծագումով հայեր են, կարելի այդ բառը նրանց ասել, վերադառնում են դեպի իրենց արմատը, եւ ես ամենա երևի հուզիչ հանդիպումը դրանց հետ եմ ունեցել, բոլորի աչքերից արցունքներ էր հոսում, բոլորը գտնում էին, որ չնայած անցել է եւս 10 դար իրենց պապերի վերադարձից Անից, իրենք իրենց հայ են զգում, եւ փորձում էին իրենց հայկականությունը ապացուցել, թե ինքս չեմ եղել Ռումինիայում, խոսել եմ նաեւ մեր դեսպանի հետ, նա էլ նույն կարծիքին է, որ զարթունք կա։ Այ ինչի շնորհիվ մարդիկ 10 դար պետք է պահեին, եւ ընդհանրապես այսօր էլ մարդիկ պետք է պահեին իրենց հայ լինելու բանը, արդյոք լեզուն չի ամենակարևորը։ Ես կարծես թե ընդունում եմ, որ հայ ինքնության գլխավոր բանալին դա լեզուն է, սակայն եթե դուք տեղակեք մեր քաղաքականությանը, մենք հայտարարում ենք, հայ է այն մարդը, ով իրեն հայ է զգում։ Մենք կարծում ենք, որ զգացողությունն է գլխավորը, որովհետև անկախ իրենից է, որ մարդը կորցրել է լեզուն, կորցրել է կրոնը, կորցրել է շատ ու շատ բաներ, ավանդույթներ, սորույթներ եւ այլը, այդ իսկ պատճառով մեր այս հայտարարությունը օգնում է, որ շատերը դեպի հայկականություն կան եւ ոչ թե վանվեն, եթե մենք առաջի պլան մղենք միայն լեզուն եւ ասենք, եթե դու լեզու չգիտես, դու հայ չես, դրանով մենք 100,000-ներ ենք կորցնելու, այս ձևով մենք բերում ենք դեպի հայրենիք, եւ ես կարծում եմ, որ այսօր վերջերս մեր համաժողովը, որ տեղ ունեցավ, մեր գլխավոր հարցերից մեկը լեզուն էր,
Եթե հիշում եք Հանրապետության նախագահի խոսքում նաև ասաց, ինչն է խանգարում մեր հայ ընտանիքներին տանը խոսել հայերեն։ Մենք չենք կարող մարդուն պարտադրել ենթադրենք Ամերիկայում կամ չգիտեմ ինչում հայերեն խոսել, բայց այդ տանը այն միջավայրում, որը հայկական է, եւ պետք է ասեմ, որ արձագանքներ կան, բացի այդ կարծում եմ, որ Երևանի համալսարանները պետք է ամռանը բացեն իրենց դռները, մենք արագացված ուսուցման դասընթացներ պետք է կազմակերպենք բոլոր այն հայերի համար, ովքեր գալիս են եւ կարող են գալ սովորել 3 շաբաթով, 4 շաբաթով եւ այլը, եւ սա դառնա, ինչպես Անգլիան դարձել է անգլերենի ուսուցման կենտրոն, այնպես էլ Հայաստանը պետք է դառնա համայն հայության համար արագացված ուսուցման կենտրոն։ Հարց Չիկագոից։ Այստեղ Չիկագոյում փակել են հայկական կրկես, արդյոք դուք որպես նախարար կարող եք հերացնել քաղաքապետին կամ վերաբացեք կրկեսը։ Նրանք է ցավալի մեզ համար, ցանկացած հայատար, հայաշունչ կառույցի փակումը դա նշանակում է X թվով մարդկանց հերացում հայկականությունից, որտեղ եթե կա հայկական ինչ-որ մի կենտրոն, դրա շուրջ համախմբվում են հայեր, դրա շուրջ համախմբվում է հայկականությունը, հայ մշակույթը, հայ լեզուն եւ այլը, ցավում եմ, բայց կարծում եմ, որ մեր հայկական կազմակերպությունները այնքան հզորություն ունեն, որ իրենց թեկուզ կոնգրեսականների վրա ազդեն, որ նրանք էլ քաղաքապետերի հետ կարողանան խոսել։ Իհարկե նախարարությունը ոչ, բայց ես անպայման կխոսեմ մեր դեսպանի հետ Ամերիկայում եւ կխնդրեմ, եթե հնարավորություն կա, ճշգրտել պատճառները, որովհետեւ երբեմն անօրինական, երբեմն օրինական է, նայած պատճառը որն է, հենց այնպես չեն դնում եւ կառույցը փակում։ Անդրանիկի արցանի վերաբերյալ Սոչիում տեղյակ եք, ինչ զարգացումներ են տեղի ունենում։ Ես կարծում եմ այն տեղափոխվեց եւ ավելի հայաշատ վայրում տեղադրվեց, որը երևի ավելի ընդունելի է, եւ երկկողմանի բոլորն էլ համաձայնության եկան։ Մենք հերթատող ունենք, որը միշտ հարցեր է տալիս բոլոր իմ հյուրերին, նա ապրում է Լոս Անջելեսում եւ միշտ նույն հարցն է տալիս նաեւ բոլոր բոլոր իմ հյուրերին։ Նա ասում է, Սերժ Սարգսյանը եկավ վերջին անգամ ուրեմն Լոս Անջելեսում, նա եթե լեգիտիմ նախագահ լիներ կհանդիպեր ուրեմն դրսում, քանի որ լեգիտիմ չի, հանդիպել է ներսում։ Դուք նախագահի հետ եք էս վերջին անգամ, թե որ։ Այո։ Ես այդպիսի բան չեմ հիշում, ներս դուրս հասկացություն, որովհետև Հանրապետության նախագահը հանդիպեց մոտ 1000 հոգանոց դահլիճում, այո, նախատեսված էր։ Ես կարծում եմ նախագահը եւ նրա ինստիտուտը այն հասկացություններն են, որ ոչ թե պատահականն է պետք է փողոցներում բոլոր հանդիպումները կազմակերպել, այլ պետք է նախորոք այդ բոլորը կազմակերպված լինեն։ Հանրապետության նախագահը կարելի ասել դրսում եւս հանդիպում ունեցավ, որովհետեւ մեր գլխավոր հյուպատոսության բացումը, շենքի բացումը, մենք ունենք շատ ակտիվ հյուպատոս, որը կարողացավ 2 տարվա ընթացքում լուծել այս խնդիրը, այնտեղ հավաքված էին բազմամարդ, այսպես ասած, մեր հայրենակիցներ, եւ դա դրսում էր տեղի ունենում, այդ հանդիպումը Բաքում էր, ինչի՞, հյուպատոսության դուրս եկավ, քայլեց, այնպես որ ես չեմ կարծում, որ այդտեղ որևէ խնդիր կար։ Մենք եղանք բազմամարդ նոր կառուցված եկեղեցում, որտեղ 1000-ից ավելի մարդիկ կային, մասնակցեց նախագահը պատարագին, դուրս եկանք դրսում, երեխաները պարում էին, երգում էին, որովհետև ի վերջո այցելությունը նվիրված էր Հայաստանի անկախության 20-րդ տարեդարձին, նորից բազմամարդ էին, մարդիկ էին եւ բոլորը մոտենում եւ զրուցում էին, այնպես որ երևի ինքը կամ չի եկել կամ հնարավորություն չի ունեցել, չեմ կարող ասել, թե ինչու չի խոսել, բայց դրա հնարավորություն ստեղծվել է։ Իսկ նախագահի վերադարձից հետո 4 օր ես եմ եղել համայնքում, մոտավորապես 2000 եւ ավելի մեր հայրենակիցների հետ հանդիպում եմ ունեցել, եւ դպրոցում եւ եկեղեցում եւ կազմակերպված մեծ հանդիպման ժամանակ եւ Սանդիեգոյում, այնպես որ այդպիսի խնդիր չկա, որ մենք պետք է մեր հայրենակիցներին չտեսնենք կամ չլսենք, ակրակ դեպքում ինչու են գնում։ Այսպիսի մի հարց կա, որը ինձ անձնապես շատ խուզում է։ Իմ տպավորությամբ մասնավորապես Լոս Անջելեսում եւ հատկապես Գլենդեյլում հավաքված մեր հայրենակիցները, որոնք 90-ական թվականներին հիմնականում գնացել են այստեղից, նրանք հատուկ ձևի ինչ-որ չարացած են Հայաստանի դեմ, Հայաստանի իշխանությունների դեմ, եւ գուցե նաեւ արդարացնելու համար իրենց այնտեղ գտնվել, ասում են, որ ստեղ բոլորը սոված կոտորվում են եւ այլն եւ այլն։ Այ նրանք սփյուռքահայ են, թե սփյուռքահայ չեն։
Ասեմ, որ բոլորի մասին չի կարելի ասել, մենք մեր դիտարկումներն էլ եւս ցույց են տալիս, որ գնալով մեղմանում է այդ վերաբերմունքը։ Իհարկե եղել է, եղել է թշնամական վերաբերմունքից մինչև քայլ առ քայլ դեպի հայրենասիրություն գնացող ճամփան։ Ես այն կարծիքին եմ, որ նրանք բոլորը, որոնք հաստատվում են արդեն այնտեղ, որոնք կարողանում են իրենց հացի հարցը լուծել, երեխաների կրթության հարցը լուծել, սկսում են իրենց այստեղ ապրող հարազատներին օգնել, գնալով մեղմանում է այդ լարվածությունը։ Իհարկե կան հարյուրավոր, հազարավոր մարդիկ, որոնք երազում են վերադառնալ, որոնք չեն հարմարվում այն կյանքին կամ ապրելակերպին, որը թելադրում է Ամերիկան։ Բայց բոլոր դեպքերում նրանց համար էլ սփյուռքահայ դժվարանում եմ, բայց որ նրանք հայրենիքից դուրս են ապրում, որ նրանք գնալով, այսպես ասած, ուծացվում են, որ նրանց մի հատվածը ընդհանրապես երեխաների հայրեն չի խոսում եւ առավել ակտիվ փորձում են այդ անգլիական, ամերիկյան միջավայրի մեջ մտնել եւ իրենք մոռանում են հայրենը։ Հիմա դասական սփյուռքը ավելի շատ երբեմն հայրեն է խոսում եւ գիտի, քան նոր գնացածները։ Այստեղ խնդիրն է։ Զբաղվում եք, շփվում եք։ Այո, անպայման, մենք նաեւ փորձեր ենք անում, որ ստեղծենք հայաստանյան կազմակերպություն, որտեղ միայն մեր հայաստանցիները լինեն։ Ես պետք է ասեմ, որ աճել է մի հետաքրքիր սերունդ, 35-ից 40 տարեկան տղաներ են արդեն, որոնք Հայաստանից գնացել են մոտապես 15-20 տարեկան հասակում, կրթվել են Ամերիկայում, արդեն բոլորը լավ տեղ են հասել, ինժիներներ են, գիտնականներ են, հաշվապահներ են, աուդիտորներ են եւ այլ եւ այլը, եւ այս տղաների խմբի հետ ես հանդիպել եմ, որոնց մտահոգում է երեխաների կրթության հարցերը, որովհետեւ լավ դպրոցները Լոս Անջելեսում դրանք հիմնականում արևմտահայերենով դասավանդվող դպրոցներ են, եւ մեր հայրենակիցներին, հայաստանցիներին ավելի շատ մտահոգում է արևելահայերենով լավագույն դպրոց ունենալու խնդիրը։ Մենք պատրաստ ենք նրանց օգնել, որպեսզի մեր երեխաների հարցը ինչքան հնարավոր է լավ լուծվի։ Միաժամանակ օրենք են գտնել, ներկայացրել ազգային ժողով հայրենադարձության մասին, եւ այնտեղ մենք գրել ենք, որ 15 տարի առաջ Հայաստանից մեկնածներին համարենք հայրենադարձվող, մյուսները վերադառնում են տուն, կոպիտ ասած, բայց 15 տարին մոտավորապես այն տարիքն է, մենք նաև խորհրդակցել ենք սոցիոլոգների, հոգեբանների, բժիշկների հետ, որ կարող է մոռանալ լեզուն, կարող է մոռանալ սովորույթները, նոր ծնված 15 տարեկան երեխան արդեն օտար ափերում հայրենիքի գաղափարը նրա համար արդեն օտար է եւ այլը, եւ այս առումով օրինակ մենք մեր օրենքը, եթե անցնի այդպես, 15 թիվը պահպանվի, չգիտեմ ազգային ժողովը ինչպեսի վերաբերմունք ցուցաբերի մեր այս հարցադրմանը, ամենայն դեպս ուրեմն կարող եմ հետեւյալ ասել սփյուռքային համարում 15 եւ ավելի տարիներ այնտեղ ապրողների։ Իսկ Պոլսը հայերը սփյուռքային թե չէ, ես մի անգամ անզգուշություն եմ ունեցել Պոլսում ասել սփյուռքի ներկայացուցիչը, ոմանք նեղացան, ասացին մենք մեր հայրենիքում ենք ապրում, մենք ոչ մի տեղ չենք գաղթել։ Ես այնուամենայնիվ դեպս եմ հասկանում, որ մարդը ապրում է պետությունում, այսինքն Հայաստանում կամ Արցախում, եւ մարդը ապրում է պետությունից դուրս։ Շատ նուրբ խնդիր կա այստեղ, որովհետեւ նրանք չեն սփռվել աշխարհում։ Մենք սփյուռքը ասում ենք հիմնականում սփյուռքը լինում է զոհի սփյուռք, պարտադրված սփյուռք, աշխատանքային միգրանտների սփյուռք, մշակութային սփյուռք, տեղահանվածների սփյուռք եւ այլն։ Մերը զոհի սփյուռքն է, որտեղ զոհի հետևանք է հիմնականում, սակայն Պուրսում ապրողները, դրանք արևմտյան Հայաստանից տեղափոխված մեր հայրենակիցներն են, եւ հերույի թերթն էլ փորձեց իմ այցը Թուրքիա որևէ բան չկարողանալով գտնել, որևէ ձևով պրովոկացիա չկարողացան անել, որոշեցին գրել, որ ես պոլսահայերին սփյուռքահայ եմ անվանել, բայց ես ճիշտ ասած այդ դասը սովորել էի Մարմարա թերթի խմբագիր Հատեչյանից, որին բախտ էի ունեցել 2000 թվականին պարլամենտում հրավիրել եւ փոքրիկ դասախոսություն կարդալ պոլսահայերի կյանքի եւ գործնեության մասին, եւ նա շատ գծված էր ներկայացրել, որ պոլսահայերը իրենց սփյուռքահայ չեն համարում, որովհետեւ իրենք ապրում են այն տարածքում, որը եղել է ժամանակին իրենց հայրենիք, հիմա մի քիչ տեղափոխվել են առավել արևմտյան զարգացած քաղաքում են ապրում, եւ դա ինձ իրավունք նաեւ այդ գիտելիքը ինձ նաեւ ցույց տվեց, երբ մենք մեր
հայցակարգն էինք մշակում, սահմանել, թե այս փյուրքը որն ենք համարում հայկական լեռնաշխարից դուրս ապրող մարդիկ, որովհետև մենք ջավախահայերին էլ սփյուրք չենք համարում, որովհետև ջավախահայերը ապրում են իրենց հողի վրա, տարածքում, դարեր շարունակ, հետևաբար նրանք մերցակա մեր հայրենակ, տարածքում ապրող մեր հայրենակիցներ, որոնց հետ մենք աշխատում ենք, բայց դրանց սփյուրք չենք համարում։ Միջոցառումը բերեց այդ անզգուշությունը բաղուց էի սովորել։ Երկու ռոպեում միջոցառումների մասին, այ դուք առանձին ճյուղերով հավաքում եք, չէ՞, նաև մեզ լրագրողներին, ճարտարապետներին եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Դրանից հետո դուք հետևում եք, թե ինչ է հետևում այդ հանդիպումներին, թե ասենք կենացները խմում են, այսպես ասած, ու բաժանվում են։ Մենք 23 մասնագիտական համաժողով ենք առել, առաջին արդյունքը այդ համաժողովների նա է, որ իրար ճանաչում են։ Մեկ անգամ գալով հարյուրավոր մարդիկ կարողանում են իրար ճանաչել։ Երկրորդ խնդիրը նա է, որ մենք ստեղծում ենք ընկերակցություն, մասնագիտական խորհուրդ ենք ստեղծում Սփյուռքի եւ Հայաստանի ներկայացուցիչներից։ Երրորդ խնդիրը նա է, որ մենք կայք ենք ստեղծում այդ թեմայով եւ նրանք իրար հետ աշխատում են։ Եվ վերջապես չորրորդը, գլխավոր հիմնահարցերը, որոնք ծառացած են այդ բնագավառում, մենք սկսում ենք իրար հետ քննարկել եւ տեսնել, ինչքանով նրանք կարող են օգնել հայրենիքին եւ հակառակը Հայաստանի ինչով կարող է օգնել։ Ձեր համաժողով, օրինակ լրագրողների համաժողովի արդյունքները կարող եմ ասել, արդեն տասնյակ սփյուռքյան թերթեր ինձ ասել են, որ ամբողջ լրատվությունը Հայաստանից ստանում ենք անվճար, որովհետև մենք միմյանց ճանաչեցինք այդ համաժողովի արդյունքներով եւ այլևս մեզ այնս գումար չեն պահանջում, սա առաջին։ Երկրորդը, դուք առաջարկեցիք երիտասարդ լրագրողների դպրոց ստեղծել, եթե հիշում եք, դա օկտեմբերի վերջն էր, արդեն հունիս ամսին Երևանի պետական համալսարանում ստեղծվեց երիտասարդ լրագրողների դպրոցը, 18 երիտասարդ լրագրողներ եկան 13 երկրներից եւ նաեւ շնորհակալ եմ Արամ Աբրահամյանին, որը անվճար դասախոսեց մեր երեխաներին, եւ երբ ես հանդիպեցի, նրանք հիացած էին մեր շատ ու շատ դասախոսներից, այդ թվում նաեւ ձեզանից, հրապարակավ շնորհակալություն եմ հայտնում, որովհետեւ եթե ամեն մեկս մի ծրագրում փոքրիկ օգուտ ենք բերում, դա արդեն դառնում է մեծ բան։ Սա այն դեպքը չի, որտեղ բիզնես է։ Այո, նույնը կարող եմ ասել ճարտարապետները, Շանհայ Էքսպո 10-ի աշխարհի քաղաքի կառուցման մեջ ճարտարապետները վիրտուալ քաղաք կառուցեցին, 80%-ը մասնակցեց սփյուռքյան ճարտարապետները եւ ոչ թե հայաստանյան ճարտարապետները։ Իրավաբանների համաժողովից հետո Գագ Քարությունյանին հիշում եք, ընտրեցինք ընկերակցության ղեկավար, մենք հաջորդ թեման նվիրեցինք Ղարաբաղի հիմնախնդիրներին, արեցինք համաժողովը Ղարաբաղում 2 տարի հետո իրավաբանների առաջի համաժողովից, եւ փաստորեն իրավաբանների մի խումբ աշխարհում նստած տենդագին զբաղվում է Ղարաբաղի խնդրով, սա արդեն նվաճում է։ Վերջին հարցը, գուցե էլ չեմ կարող դες քաղցր հարցով վերջացնել, ինչպես է գնահատում Ժիրայր Սիֆենյանին ՀՀ քաղաքացիներին չտրամադրելու փաստը, հարցնում է մեր հերոստատողների Գեղամ Խաչատրյանը։ Գիտեք, իհարկե կան 1-2 դեպքեր, որոնց մասին հասարակությունը անդադար հարցում է, եւ նրանք էլ սփյուռքահայեր են։ Իհարկե ես առաջինը կուրախանայի, որ այդ բոլոր հարցերը լուծվեն եւ ավելորդ քննարկումներ չլիներ, սակայն կան խնդիրներ, որոնց պատասխանը պետք է դա օրենքը, որոնց պատասխանը պետք է դա պատկան մարմինները եւ ոչ թե սփյուռքի նախարարությունը։ Մեզ դիմել են նաեւ մեկ ուրիշ դեպքի առուտով, ես ընդամենը կարող են նամակը վերահասցեագրել, դա մեր գործառույթների մեջ չէ, ես չեմ քաղաքացիություն շնորհողը կամ ես չէ այդ որոշումը կայացնողը, բայց բոլոր դեպքերում ես պաշտպանում եմ այն տեսակետը, որ բոլորի համար, անկախ նրանից սփյուռքահայ թե հայաստանցի, օրենքը պետք է գործի, իրավունքը պետք է իշխի, եւ այս ոլորտում եթե կա խնդիր, իհարկե հաջորդ քայլը դա դատարան։ Պետք է դիմել դատարան, դատականացիաններով այդ խնդիրը կարգավորել։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, սիրելի հեռուստատեսողներ, որ Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանն էր իմ զրուցակիցս, տեսյուն, կհանդիպենք մաս։Ինչպես դիտեցինք, այս դեսարիզը իսկավես որ բացարիք դեսարիզմն էր, մանավանդ որ Բարոն Աբրահամյանը ամեկ պլուսի բաղասարդուներ են մեկը, այսպես, այո,
Մեմ եվս կրգնեմ, ուրեմն այս տեսայրիզը շատ լավ գերբով ներգայացվեցավ Սպիրկի նախարարության կործը, ձրակիրները, մդադելագերբը և բյուջեն։ Ինձի ամեն են շատ ուշակրավը այն էր, թե իր բյուջեն, դարեգան բյուջեն Սպիրկի նախարարության անցյալ դարի 900,000 դոլար է։ 900,000 դոլարը այստեղ ոև է հայկան տպրոցիմը դարեգան բյուջեն է։ Որակ համար պարեկործականի Մարի Մանուկյան վարժանի դարեգան բյուջեն մի քանի միլիոն դոլար է։ Իսկ Սպիրկի նախարարությունը, որ երգրիմը նախարարության բյուջեն ըլլա 900,000 դոլար 1 միլիոն են բագաս և ադիկա ինչ կործ գրնանել այդ տրամով։ Արդեն այդ դեղեն ինձի հարց կուկա, թե այդ նախարարությունը ինչու համար ստեղծված է, և եթե հայաստանյան շուկայի համար պիտի աշխատի, դերևս 900,000-ը գպավե։ Բայց Սպիրկի հետ եթե գապ պիտի ունենաս, դոլար պիտի ձախսես։ Եվ դոլար ձախսելու համար դոլար պիտի ունենաս։ Ուրեմն 900,000 դոլարը ուղղակի գադակ է և չի պավեր։ Եվ հույսով եմ, որ հայաստանի իշխանությունները այդ 900,000-ը վերածեն կոնե 9 միլիոն դոլարի, որպեսի Սպիրկի նախարարությունը, ով որ նախարարը կարևոր չէ, ուժ ունենա, որպեսի հստակ ծրագիրները կարողանա օգտագործել, և ոչ թե ըլլան խոսք, որտեղ այստեղ շատ գարձիկներ հայտնվեցան, օրինակ համար հայաբաբանություն, Սպիրկի Հայաստանը ինչ կնանել Սպիրկին, եւ որ Թրամփ ունի։ Իսկ Սպիրկը արդեն միլիոնավոր դոլարներ ձախծած է դարիները ի վեր, և հսկայական փորձառություն ունի հայաբաբանության մեջ։ Եթե գուզե Հայաստանը սորվիլ, թող կան հրամեն այստեղ և թող սորվին։ Եվ անոր համար գարժե, որ Սպիրկի նախարարությունը ներգայացուցիչ ունեն այստեղ, Լոս Անջելեսի մեջ, և որպեսի մոդեն ծանոթանա, ոչ թե 4 օրով այստեղ մնա, այլ 364-365 օր հոս մնա, և դեսնե, և ապրի, և մաս կազմե մեր զանազան դպրոցներու, մեր զանազան եկեղեցիներու, մշակութային գազմագերբություններու, քաղաքական գազմագերբություններու, որպեսի ապրի մեջը, և այդ դերակցությունը փոխանցե Սպիրկի նախարարության, որպեսի ավելի կոնկրետ ծրագիրներու վրա աշխատին։ Ամենց որ շատ կարևոր է, որ Սպիրկի նախարարությունը լավ ավելի զորավոր, նյութաբես, մինչ օրնա համար, ինչպես ասվեցավ, Գրթության նախարարությունը 128 միլիարդ դրամ է, որ ունի դարեգան բյուջե, որ 330 միլիոն դոլար է։ 330 միլիոն դոլարը ահավասիկ բյուջե երգրիմը համար։ Բայց 900,000 դոլարը ես չեմ ուզեր պախտադել իմ բաջետիսես, բայց իմս ատկի ավելի է, ամպես որ թող լավ գիտնան։ Ես ուզեմ, եթե գարձիկներ գան, խնդրեմ հրամեցեք։ Այո, հրամեցեք։ Հերադեսիրը մարեցեք։ Հրամեցեք։ Վարև ձեզ։ Այո։ Մեկ վարկեն։ Ուրեմն, գիտեք ինչ էի ես ուզում ասեի։ Նախ Սպիրկի նախարարությունը, երբ որ կազմել են, իրենք իրենց համար հետին պլաններ են ունեցել, այդ 900,000 բյուջեն 9 միլիոն դարձնելու Սպիրկի հաշվին։ Դա բացահայտ է, որևէ մեկը այդ մասին չի կարող դա ժխտել, ուղղակի թղթի վրա չի գրված դա։ Եվ երկրորդ ես ուզում էի ասել մի բան, որ Հրանուշ Հակոբյանը, չգիտեմ, որքանով է ծանոթ այդ բաներին, ինքը համարում է սփյուռքահայ նրանց, ովքեր 15 տարի առաջ են, ասենք, Հայաստանից դուրս եկել։ Բայց կարծում եմ, դուք ինքներդ, պարոն Բրոնոզյան, ծանոթ եք, որ օրինակ արաբականի, մերձավոր արևելյան երկրներում, եթե որևէ մեկը ծնվել է այդ երկրում, ընդամենը 1-2 օրում կարող է վերականգնել իր քաղաքացիությունը։ Արդյոք այդպես է, կարծում եմ այդպես է, պիտի որ դուք իմանաք դա։ Եվ ինչու այդ դեպքում Հայաստանը չի կարող իր հայրենիքում ծնված
քաղաքացիներին նախքին տրամադրել քաղաքացիություն։ Այո, շատ դետակրական է։ Ես դուք քանի տարի այստեղ եք։ 20 տարի։ 20 տարի, շատ լավ։ Եվ ըստ Հրանուշ Հակոբյանի ես սփյուռքահայ եմ, բայց ես ծնվել եմ Հայաստանում եւ ես ընդհանրապես որևէ երկրում քաղաքացիության առաջին պայմանը, նույնիսկ Ամերիկայում, որովհետեւ այնտեղ հարցնում են, այստեղ ծնված է, թե հետո է քաղաքացիություն ստացել։ Առաջին պայմանը քաղաքացիության տվյալ երկրում ծնվելն է։ Իսկ իրենք այդ փաստը ժխտում են, ինչպես կարելի է դա շրջանցել։ Այո, շատ հետաքրական է։ Շնորհակալ եմ այդ բանին համար, ձեր գարդիկին համար։ Ուրիշ բան ունի՞ կսելու։ Կարծում եմ, գիտեք, շատ բաներ կա, բայց ինքը օրինակ բերեց, օրինակ Ադրբեջանի, որ ասում է Ադրբեջանը նավթ ունի, էս ունի, էն ունի, բայց Շուրքի նախարարությունը ինքը օրինակ չի զբաղվում, ասենք, որը կարևոր է նորմալ պրոպագանդայով։ Օրինակ վերեմ էսպիսի մի բան, որ տվյալ երկրի դեմքը զինանշանից, հիմնից, վալյուտայից հետո, դրամից հետո գալիս է, ասենք, տվյալ երկրի նամականիշները։ Օրինակ, Հայաստանը ինչ է անում և Ադրբեջանը ինչ է անում։ Սրանից 2000 թվականին Ադրբեջանը նամականիշ էր բաց թողել, որ Ադրբեջանում կա 1 միլիոն փախստական Հայաստանի ագրեսիայի պատճառով։ Այդ նամականիշը շրջանառության մեջ է դրվել, բոլորը տեսել են, նույնիսկ հեռավոր, ասենք, Արգենտինայում, Չիլիում, չգիտեմ, Ավստրալիայում, ամեն տեղերում, իսկ մեր հայությունը, Հայաստանը ինչ է անում դրա դեմ։ Մի հատ դատարկ, ասենք, արտաքին գործերի նախարարության դատարկ նոտա, եւ դրանով ամեն ինչը վերջանում է։ Շատ լավ, ես միանձին հաջորդին։ Նույն ձևով եկած ամենաթարմ օրինակը 2011 թվականին Ադրբեջանը նամականիշ էր բաց թողել Ղարսի պայմանագրի 90-ամյակի առիթով։ Եվ այնտեղ մի հատ քարտեզ է դրել, որ ամբողջ Հայաստանի կեսից ավելին պատկանում է Ադրբեջանին։ Շատ լավ։ Այդ նամականիշը տեսնում են բոլոր օտարները, մեր հայությունը, Հայաստանը չի տեսնում, արտաքին գործերի նախարարությունը չի տեսնում, Սփյուռքի նախարարությունը չի տեսնում։ Այո։ Շատ շնորհակալ եմ։ Այո, Ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Պարոն Բրոնոժյան, ես ուզում եմ բան ասեմ։ Ես հարցազրույցը նայելով մի հատ ոչ մի բանից տեղյակ հայ կարող է մտածել, որ Հրանուշ Հորեղբայրը Շվեյցարիայի Սփյուռքի նախարարն էր, այլ ոչ թե Հայաստանի, անենց Իրանից գո ծաղկացրած գույնավոր սթեր էր խոսում, որ ուղղակի ես նստած ստեղը, ես զարմանում եմ ուղղակի, ոնց կարելի է նստել ու աշխարհի սթերը խոսալ։ Հետո որ ինքը ասում է Սերժ Սարգսյանը եկավ, ստեղի հիփաթոսարանը, այդ բաղնիքի կացայատան շենքը, որ առել են, դուք տեսել եք այդ շենքը, ոնց որ բաղնիքի կացայատունը լինի։ Ուրեմն շատ, ուրեմն Սերժ Սարգսյանը, որ եկել է ստեղ, տեսել է այդ շենքը, շատ հավաստի տվյալներից եմ ասում, զարմացել է, որ ես ինչ շենք են առել, որովհետև իրա տեսքը այդ շենքի շատ հին, մի խոսքով մաշված, հոգնած, ուրեմն $500,000 դաուն են դրել ստեղի մեծ ընկերություն, էլ անունները չտամ, գովաշ չանեմ, ուրեմն $500,000 դաուն են դրել, այդ շենքը առնվել է $2 միլիոն, $1.5 միլիոն հիմա պարկ են այդ շենքին, Սերժ Սարգսյանը շատ զարմացել է, վատացել է, ուզեցել է այս հիփաթոսին վրընդի, բայց ինչ-որ միջամտել են, որ մնա մի քիչ էլ կարանա այս իրա $10,000 ամիսը այդ շենքը պերմենտ ունի։ Շատ լավ, շնորհակալություն ես միրանցի մաչորտին։ Այո, Ռամեցեք։ Այո, Ռամեցեք։ Հալո։ Այո, Ռամեցեք։ Այո։ Իմ հարցը հետևյալումն է։ Այո։ Նախ առաջ ենք։ Հալո։
Հրամեցեք։ Ես խնդրեի, որ այդ հաղորդավարները, որոնք որ բան են անում, մի քիչ կաշ կտրեն, շատ երկար են խոսում ախեր։ Շատ լավ։ Շատ լավ, հրամեցեք։ Իմ հարցը հետևյալն է, ինչի Հրանուշ Հակոբյանին հարցրեցին, որ Սփյուռքի նախարարությունը ինչի՞ չի զբաղվում Հայաստանից հիմա ներգաղթողների հարցով։ Շատ են փախնում Հայաստանից, չէ՞, ի՞նչն է պատճառը։ Բադյատի հարցի շուրջը խոսար, հələ ասենք Սփյուռքը Սփյուռք մնաց, բայց տարեկան ասում 40-50 հազար մարդ է դուրս գալի Հայաստանից, պատճառը ո՞րն է, թող այդ հարցը տային իրան։ Ի՞նչն է, այսօր ի՞նչ է լինելու Հայաստանի վերջը։ Բարձրաբես ինքը գսե այստեղը խթանել հայրենատարծության, փոխանակ խթանել հայրենատարծության, թող խթանե արդակախտը գեցնելու համար։ Իսկ հայրենատարծության խթանելու համար ի՞նչ կնենք որ, երբ որ ինձ մենք ցույց տվեցինք, չէ՞, Նարեկ Հարությունյանի պես մարդիկ եւ 1001 մարդիկ, որոնք Հայաստան գերտան եւ 1001 դժվարություններով կհանդիպին եւ 1001 դուքանքներով կհանդիպին եւ դատարաններու մեջ կինան։ Եվ այդ ծովը վեցեվով, եւ ինքը ինչ կսե, եւ օրենքի չիմացություն եւ օրենքի շրջանցում, ով է որ օրենքի շրջանցում գնե կամ օրենքի չիմացություն կունենա, ինչ օրենք կա ախե վրա Հայաստանի մեջ, որ օրենքի չիմացություն եւ օրենքի սպիրկայր, այսինքն օրենքի շրջանցում գնեն գոր։ Նա ով է խոսողը, երգիրմը, որ գաշարագերության 129 նիշը ստացած է։ Այսինքն կոռուպցիայի ասվածները գուքան գոր մեզի օրենքի մասին խոսին գոր։ Անցնենք հաջորդին։ Այո, ռամեցեք։ Բարեցես։ Մարիա։ Ռամեցեք։ Ուրեմն այս շուշ, մեկ մի փոքր հարց։ Այս Ձեր հերադեսինը մարեցեք։ Այսինքն նրանց սիրով Այո, ռամեցեք։ Բարեձեզ։ Այո, ռամեցեք։ Ես ուղղակի ուզում եմ ասել, եթե բանի, ուրեմն նավթի նախարարությունն է, նավթագործական, ուրեմն նրա ղեկավարը պիտի նավթագործ։ Այո։ Եթե էներգետիկ նախարարությունն է, նրա ղեկավարը պիտի էներգետիկ։ Այո։ Եթե շինարարական է եւ այլն։ Հիմա եթե Սփյուռքահայության հետ կապի նախարարությունն է, իմ խորին համոզմամբ այդ գործը մենակ կարեմի են անձնավորությունը, որը լավագույնս պատկերացնում է Սփյուռքը։ Այո։ Իսկ դա կարող է լինի միայն Սփյուռքահայը։ Այո։ Կամ երկար տարիներ Սփյուռքում ապրած հայաստանցի։ Այո։ Հրամիշ Հակոբյանը, ինչքան էլ երջում զույգի մասին ոչ մի բան ասեմ, իր նույնիսկ ամենալավագույն վիճակի մեջ չի կարող ըմբռնել ինչ է նշանակում Սփյուռք։ Նա լավագույն դեպքում կարող է մենակ ներկայացնի Հայաստանը Սփյուռքում։ Եվ ոչ հակառակը։ Բայց մեզ պետք է մի անձնավորություն, որը եթե միակողմանի պետք լինի, ավելի պետք լինի Սփյուռքի ներկայացիչը Հայաստանում, քան թե Հայաստանի ներկայացիչը Սփյուռքում։ Այսինքն կարծիք։ Այո, ես մի բան ասեմ, որ Սփյուռքի նախարարության մեջ ես մեկ երկու օկի հետ խոսած եմ, Սփյուռքահայեր չգան, որ աշխատում են Սփյուռքի նախարարության մեջ, եթե ինքը նույնիսկ չիմանա, այդ բարակային Սփյուռքահայեր գրնա առնել իր նախարարության մեջ, որբեսի Սփյուռքահայի գարձիկներ, մտածելագերբ եւ կորձելագերբ փոխանցե իրենց։ Բայց այդ ալ չլար, ինչպես հայտնի է, երբ որ 900,000 դոլարնոց բյուջեկա, քանի դոլար պիտի վճարի Սփյուռքահային, եւ կամ ինչ ծեվի ծրակիրներ կգնա ունենալ։ Ամենս որ այնտեղ կան հայրենասեր մարդիկ Սփյուռքում, որ իրանք եթե ուզում ես իմանաս, ունես վարքի պրոբլեմ է ունեն, ուղղակի կեթան իրանք հայրենասիրական պարտքը կկատարեն։ Այո, իսկ այդ ալ չի կատարվում, չէ՞։ Հա, չկա։ Ուղղակի հարցնեն արդյոք կա այդ ցանկությունը Հայաստանի պետության եւ կառավարության կողմից իսկապես լսելու եւ հնարավորինս կատարելու նրա կամքը, որտեղ այսօր Հայաստանը Սփյուռքի հետ միասին դա մի քաշային կատեգորիա է, իսկ առանց Սփյուռքի ինքը մի փոքր եւ ընդհանրապես իրանից ոչինչ չներկայացնող երկիր է։ Իրանք այս բանը շատ լավ պիտի հասկանան եւ ըստ այդ մեր գործեն։ Եվ այդ 900,000 դոլարի բյուջեն իսկապես ամոթ է, որտեղ այդ ովը բարձ բիզնեսմենը այսօր 900,000 դոլարը իրեն համար խաղալիք է։
Անցնենք հաջորդին։ Այո, ամեցեք։ Բարև ձեզ։ Ես համամիտ եմ, երկու խոսողից առաջ մեկը հայտարարեց, որ բաց շենք են առել պատասխանը, դա մի կողմ։ Ամեն շաբաթ անցնելով, պարոն Բրունզյան, երեկոյան այդ պատասխանի հետևը, քո պատասխանը վրանա խփում, քեփն անում, անցնում է մեջի մարդիկ շշերով գարը ջուր են խմում, չեմ հասկանում, դարձել է դուքան, ինչ է դարձել, երևի շատերն էլ նկատած կլինեն։ Այդ մեծ վրանա մեջնել, ովքեր են գալիս, ուտում շխմուշանում, չեմ հասկանում, հիմար ժամկետ լրանում ա, ստուկ գիտեմ, ուզում ա գնա Երևան, բարի խոսի, որ նորից ընտրվի։ Ո՞ն ես պետք դու այ հյուպատոս, որ հիմա էլ ուզում ես շարունակել, ինչ ես արել հայ ժողովրդի համար, որ մեկի բողոքն ես դու ընդունել, գները սարսափելի գները, մի հատ վիզա ես խփում, չգիտեմ քանի $100, ինչի մենք ստեղ փող եմ տպում, շատեր որ գտնվում եք ստեղ, ոչ մեկը ձայն չի առնացնում, դե լավ, մի անգամ վիզան կխփեն կամ ազնագիրը $300. $300 մարդիկ մի շաբաթ են աշխատում, հուպատոսը մի բանկյանը մի հատ պետքով ես փողը գրպանում, այսքան կարելի հանդուրժել ես ամեն ինչը, մինչև երբ, իսկ Հրանուշ Հակոբյանը ոչ մի սրկա այստեղ ոչ մեկին բան չի պահում, Ստասո Հարութ Ծասունյան, ամեն տեղ Հարութ Ծասունյան, Հարութ Ծասունյան, ինչքան կարելի այդ մարդու թերթերը բացում ես, բոլոր թերթերում ինքն է, ո՞վ է ընտրել Հրանուշ Հակոբյանը, ի՞նչ ես քեզ արել, կասում Հրանուշ Հակոբյան, որ քո ընտրանին քո ուղեղնում մակարդակն է եւ ոչ ժողովրդին, այսքան շնորհակալություն։ Այո, շնորհակալ։ Արդեն Դիգեն Հակոբյանը ըստ թե որ նախագահ Սարգսյանը եկավ այստեղ, իբր թե ժողովրդին հետ հանդիպում ունեցավ, այդ 1000 հոգեանոց ճաշկերույթը ժողովրդի հետ հանդիպում չէր, ադիգաբար զավես ճաշկերույթ մներ, որ 1000 հոգի եկան եւ Արնել Դալ չեղավ, ադիգաբար զավես խնջույք մնե, իսկ հյուպատոսարանի բացումն անորեն խնջույք մնե, այս խնջույք չէ, այսինքն պաշտոնական մեկ հանդիպում կործ մնե, որ ժողովրդին հետ գապ չգա, իսկ եկեղեցի երտալը նույն ձևով, եկեղեցի երտա եւ հետո դուրս գելա եւ օտոյի մեջ կմտնա, դիգա ոե վեցեվով ժողովրդին հետ գապ չգա, այսինքն մեր աստեղի հյուպատոսները վերջին 20 տարիներու ընթացքին ժողովրդին հետ գապ չեն ունեցած, իրենք կարևորություն չեն դարը Սպիրկին, խոսքով է որ կարևորություն գտան, այդ է որ զարմանալի է, անոր համար արդյունք չի գա, եւ ինչ է նպատակնին, եւ հետո գսեն խտանել հայրենատարություն, հայ ներուժի օգտագործումը Հայաստանի մեջ, ինչ ձևով օգտագործեն գորած հայ ներուժի, հայ Սպիրկա հայ ներուժը Հայաստանի մեջ, դեսնենք, ցույց տվեք, եւ մենք կար ուրախանանք, բասերը կդեսնենք, որ ֆուտբոլային հարաճատրանքները, հարաճացումները, շախմատի հարաճացումները քաչարանքներ են, չէ՞, որպես ես Սպիրկայի ուրախանա Հայաստանով, իսկ հապա բացասական երևույթները, այն վնասակար եւ սխալ երևույթները, որ այսօր Հայաստանի մեջ գոյություն ունենան, ինչպես կասեն Սպիրկային վրա, անոր մասին ալ խոսեսեք։ Այո, այո, ռամեցեք։ Ալո, այո, ռամեցեք։ Բարև ձեզ։ Հրամեցեք։ Ես ուղղակի բարոն Բրոնոզյան, ես Հայկանուշ Հակոբյանի մասին կխոսիք, ես շուտ բանեն կճանշնանք իրենց անդեղեն, նախ նրան նշանակողները այդ պաշտոնին մեղավոր են, ամենեն կարևորը, որ նա շատախոսությունով և խապեպայությունով անցուցած է, ընդեղ կոմսոմոլի առաջի քարտուղարը եղած է բանին, Հայաստանին մեջ, սուտից մարդեր են պերած նշանակած են Հայաստանի մեջ, ով նշանակած է անոնց ղեկավար, ես չեմ գիտեր, ով նշանակած է, գներեք, ես ավել չեմ ուզել խոսի։ Շատ լավ, շնորհակալություն։ Այո, ռամեցեք։ Բարև ձեզ, պարոն Բրոնոժյան, ողջունում եմ ձեզ, ողջունում եմ մեր բոլոր հայրենակիցներին, զանգողներին, լիովին համամիտ եմ բոլոր զրուցակիցների կարծիքին, ցույց կարճ ու կոնկրետ մի բան ասել, այդ նույն Հրանուշ Հակոբյանը, այդ ֆրոդների թագուին, ոպար հրուշը, գամաց, թող նա հիշի 97 թվականին Զվարթոց օդանավակայանի կարգո տերմինալում Բոինգներով ինչքան էր թալան
անում Հարութ Սասունյանի հետ միասին ամբողջ հոգի ուղարկած նվիրատությունները մեր խեղճ ու կրակ հայրենակիցները, մեր սյուրքահայրը իրանց վերջի հարկուսներ կհանեին կուղարկեին, որ ընդեղ ժողովրդին օգնեին։ Ես չեմ հասկանում, Հրանուշը դարել է Հարութ Սասունյանի հետ ճիշտ ու մարդիցը, մի տեղ պիտի լինի, որ սրանք հետ կանգնեն։ Ինքը ձեզ ասեմ, Հրանուշ Հակոբյանը մի քանի անգամ են ես ձեր հաղորդումով կրկնե, հավաքի տվյալ կան մարդ կա, որ իր հետ հլկեն Կենտկոմում աշխատել էր և ասում էր, որ բոլորին կոմունիստների ժամանակ ասում էր, վերկացեք գրեք սյուրքահայերի դեմ KGB, որպեսզի արտաքսեն Հայաստանից աղբյուրներին, բայց ոնց է մեր խեղճ ու կրակ հայրենակիցների սյուրքահայերին այդ ժամանակ ասում էր աղբյուր, հիմա դառան աղբյուր, ամենամեծ աղբյուրն ինքն է, նույն Հրանուշ Հակոբյանը, նրա տեղը սովետաշենն է, ոչ թե այդ պոստը, ամենայն բարիք ձեզ։ Շնորհակալություն։ Այո, Ռամեցեք։ Այո, Ռամեցեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այդ նախարարության անունը պետք է փոխեն զրիագերների նախարարություն։ Երկու տարի առաջ 100-ից ավել աշխատող ուներ, հիմի միջինը գումարը հաշվեք, տարեկան ինչքան է անում, նրան թրև դալու գումարը նայելի, ուրիշ ոչ մի բան։ Շնորհակալություն։ Այո, Ռամեցեք։ Ես գուզեի նախորդ, ես հարգելով նախորդ զանգողին ուղղակի մի փոքր ուղում կուզեի մտցնել։ Այդ նախարարության անունը կարելի է դնել Պարոնյանի անվան մեծապատիվ մուրացկանների նախարարություն։ Ինչու համար։ Հաջողություն։ Հասկանալի է անշուշտ, բայց Ռամեցեք։ Այո, Ռամեցեք։ Բարև ձեզ, պարոն Պրոնոսյան։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը, միայն մի կարճ բան եմ ուզում ասել։ Այո։ Նոր տարուց առաջ այդ կինը, ֆրանսահայ կինը, որ կաֆե էր բացել, այո, արդյոք Հրանուշ Հակոբյանը չի հարցնում Սպիրկից գնացած իրենց ամբողջ գումարը, ուժը, երանդը դնելով ինչու են փախչում և ուզում են դիմել ուրեմն բանին բարձր ադյաններ։ Ես խնդրում եմ, եթե կարելի այդ հարցին պատասխանեք։ Այո, արդեն 16 տարի այդ Փարիզյան սուրճի սրճարանը ունենալ է յետքը, Դիգին Աշխենը արդեն ցկած է Հայաստանը, վերադարձած է Ֆրանսիա, Փարիզ, և որովհետև 1001 դժվարություններ դված են, և ասված գիտե, և ինքը այդ կանդարի աշխատել է յետքը, այսինքն բիզնեսը մեջտեղ բերել է յետքը, մաֆիոզները կամ ով, որ իրենց յետևն է, ուզած են առնել և դժվարություններ դալ, և այլն, ամբես որ 16 տարի մարդը կյանքը տրեր է երկրին մեջ, և նայեցեք ինչ ձևի վերաբերմունք, այսինքն ինչ ձևի քաչայրանք գրնան ընել, նեգատիվ հագարակ քաչայրանք, որպեսի սպյուրքահայը մտնա Հայաստան, և եթե գխոսի սպյուրքի ներուժի մասին, եթե սպյուրքի ներուժը անչափ գսիրեք, այսպես կվարվիք։ Այո, Ռամեցեք։ Բարի երեկո, հարգելի հարություն։ Ռամե։ Ես լսեցի ուշադրի հարցազրույցի իհարկե, բավական մարամասն հարցազրույցները, հարցերը։ Հրանուշ Հակոբյանը, չպետք է սպասել, որ մի քրդական փայտիկով պետք է ամեն ինչ բոլորը ներ Հայաստանում ստեղծեին, և սյուրքահայերը վազ գնային ոսկի հավաքելու, ոսկի սարեր, նախ այդպես չի լինում, չի լիներ։ Ժամանակ է պետք, ու գիտենք դժվարությունները փողային, բյուջետային և մանավանդ շրջափակման ու թշնամու պրոպագանդան այդ ամեն ինչը իմանալով, հարկավոր չէ այդպես բարկացած, անհամբերությամբ լարված ամեն ինչը մեղադրել Հրանուշ Հակոբյանին կամ ոմանց, թե էսի չկարողացան, այն չկարողացան։ Եվ լրիվ եզրակացնելով այս հարցազրույցի զանգերի խոսելով ոչով ամեն ինչով, դրամայլ ասում, նրանք ովքեր հարցակողական դիրք են բռնում այսպիսին, և անընդհատ հակառակ դրամատրություն ստեղծում, սրանք բոլորն են կասկածելի հայախոսներ են, ես դրանում չեմ կասկածում։ Այո, Ռամեցեք։ Այո, Ռամեցեք։
Այո։ Ես 60 տարի ապրել եմ Հայաստանում։ Շատ լավ։ Ես հիմա այստեղ ամուսնացել եմ, ապրում եմ Ամերիկայում, ամուսնուս Ազրայումն եմ վերցրել։ Ես ուզում եմ, որ երբ քաղաքացիության հարցը, այսինքն պաշտպանվի, դիմել եմ հյուպատոսարան, ինձ ասել են, որ պիտի քանի ամիսներ տևի այդ հարցը վերանորոգվելու համար։ Ինչը պիտի վերանորոգեն։ Ես ունեմ հայկական անձնագիր, ունեմ եւ ամերիկյան անձնագիր, ազգանունս փոխված է ամուսնուս ազգանունով, ամուսինս օտարազգանունով։ Հիմա ինչ կա այդ այդպես ցկցկելու, կուզեի նա այդ հարցին պատասխան տա ինձ։ Երանի գրնամ պատասխանել դիգին, ասիկա իմ կորձս չէ, եթե այստեղի հյուպատոսը չի գնար որ պատասխանել, ես ինչպես պիտի պատասխանեմ։ Արդյոք դա ճիշտ է այդպես, չէ՞ որ իմ անձնագիրս կա և անձնագիրս մեջ հայկական գրված է, հայկական և այս օտար ազգի ազգանումը։ Այո, ես պարզապես այս լսարանից հիմա այս ծրագիրը պիտի փոխանցեմ Սփյուռքի նախարարության, թող դիտեն և իրենց կարծիքները երբ որ դան, ես կփորձեմ ձեզի պատասխանել։ Շնորհակալություն։ Այո, ռամեցեք։ Այո։ Այո, ռամեցեք։ Բարև ձեզ, պարոն Բրոնոզյան։ Բարև ձեզ։ Ես ուրեմն շատ կարճ ասեմ, երկու հարցն եմ։ Անցած ձեր հաղորդման ժամանակ ես չկարացան գնեմ, ժամանակի պատճառով չհասցրեցի։ Հարցս որն է, պարոն Հայկ Դեմոյանի շնորհքով, կարելի է այնպես ասել, իր լավ շնորհքով ձեզ իգցել են Հայաստանի սև ցուցակի մեջ, դա առաջինը։ Իսկ երկրորդը, Սփյուռքը Հայ Հրանուշ Հակոբյանին միջին տարիքի 30-ից 27-ից բարձր մարդիկ պետք չեն, երեխեք են պետք, որոնց որ տանում են ընդեղ, բաժանում են սրա նրա տների վրա, նրա փոխարեն բուջեից փողեր են դուրս գրում, որ հյուրանոցում են տեղավորել, ման են տվել, էս են արել, էն են արել, հյուրացնում են այդ գումարները։ Այո, շատ լավ։ Նրանք երեխեքն են իրանց պետք։ Շատ լավ։ Պետքան բան։ Այո, ունիմ բազմաթիվ քիզեր այստեղ, ինձի այստեղ նշան կդրվի, կմտածեմ, թե գուզեմ թերևս երկարացնել այս հարցազրույցը ձեզ հետ, սակայն կարծեմ, թե կփավե, բավական կարծիք դրվեցավ, և կմաղթեմ, որ Սփյուռքի նախարարությունը զորանա, և եթե գուզե զորանալ, աննոր համար մեզի հետ տողգապվի Սփյուռքը Հայ դարպեր մարդկանց հետ, ոչ թե մի քանի մարդկանց հետ, դարպեր լայն շրջանակներով, իսկական Սփյուռքի ժողովրդին հետ, ինչպես նաև Հայաստանի ժողովրդին հետ, որպեսզի իսկական ժողովրդավարությունը լա, և որպեսզի մենք կարողանանք մեր հարցերը լուծել, ամենց որ պետք է մենք իրար հետ ձեռքի միասին աշխատենք և մեր հարցերը լուծենք, ես կմաղթեմ հաջողություն Սփյուռքի նախարարության, և հույսով եմ, որ այդ 900,000 դոլարի բյուջեն կվերածվի 9 միլիոն դոլարի, եթե ոչ 90 միլիոն դոլարի, և ես լավ, ուրեմն այդ մաղթանքով է, որ կվերջացնեմ այսօրվա ծրագիրս, շնորհակալություն, կհանդիպինք եկող չորեքշաբթի ժամը 10-ին, գիշերբարի։